Եթերում լուրերի ժամն է, բարի երեկո։ Եվ այսպես Երևանում մյուս պատմական գագաթնաժողովը նույնպես կայացավ։ Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովին այսօր հաջորդել է Հայաստան-Եվրամիություն առաջին գագաթնաժողովը։ Հայաստանը ներկայացրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, Եվրոպական միությունը Եվրոպական խորհրդի նախագահ Անտոնիո Կոշտան և Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Նախագահի նստավայրում տեղի է ունեցել Եվրոպական խորհրդի և Եվրոպական հանձնաժողովի նախագահների դիմավորման արարողությունը։ Հնչել են Եվրամիության և Հայաստանի օրհներգերը, կայացել է զինվորական քայլերթ։ Պատշաճ մթնոլորտ է առկա, որպեսզի մենք կենտրոնանանք օրակարգի իրականացման, իրագործման վրա եւ նաեւ ուզում եմ շնորհակալություն հայտնել այս ընթացքում Եվրոպական միության մեծ ցուցաբերած աջակցության համար, մասնավորապես ժողովրդավարական բարեփոխումների եւ ինստիտուցիոնալ բարեփոխումների ոլորտում ես բազմիցս առիթ եմ ունեցել ասելու, որ ժողովրդավարությունը մեզ համար հանգամանքների պատահական բերում չէ, այլ ռազմավարություն է, որը գիտակցաբար որպես որոշում որդեգրված է Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից, բայց նաև ուզում եմ ելի անդրադառնալ մի շատ կարևոր թեմայի, որի մասին խոսեցի նաև երեկ Հայաստանի աջակցման խմբի նիստի ժամանակ, իմ գնահատականն այն է, որ բոլոր այն բարեփոխումները, որ հնարավոր էր իրագործել հենվելով միայն քաղաքական կամքի վրա, այդ բոլոր բարեփոխումները իրականացված են։ Բարեփոխումների հետագա ընթացքը ապահովելու համար անհրաժեշտ է ինստիտուցիոնալ եւ օրենսդրական եւ փորձագիտական որոշակի ավելի մեծ ներդրում Եվ այս առումով իհարկե Եվրամիության հետ մեր համագործակցությունը շատ կարևոր է եւ ես արդեն իսկ կարող եմ շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին այս հարցում մեզ աջակցելու համար, սկսած դատական իշխանության անկախության երաշխիքների հետ կապված խնդիրներից, շարունակած ամենատարբեր այդ թվում հիբրիդային մարտահրավերների դիմակայելու հարցով, որը իհարկե նաև մեր օրակարգի խնդիր է, ես մի քանի անգամ էլ առիթ Եվրոպական միության եւ Եվրոպայում տեղի ունեցած քննարկումների ժամանակ առիթ ունեցել եմ տեսնելու, որ նաև ապատեղեկատվության տարածումը, ատելության խոսքի տարածումը սոցիալական ցանցերում եւ նաև երբեմն մամուլում ինքը խնդիր է նաև Եվրամիության շատ երկրների համար
եւ մենք այսօր առերեսվում ենք այդ խնդրի հետ եւ իհարկե մենք հույս ունենք, որ այստեղ եւս Եվրոպական միությունը մեզ աջակցություն կցուցաբերի փորձի փոխանակման կամ այն գործիքները, որոնք արդեն ներդրվել են Եվրոպական միությունում, այդ գործիքների բովանդակության շուրջ ավելի մեծ հասանելիություն ենք ակնկալում Հայաստանի Հանրապետությունում դրանք կիրառելու համար։ Կրկին ողջունում եմ եւ շնորհակալություն այսօրվա պատմական իրադարձությունը համահեղինակելու համար։ Սա հստակ ազդակ է առ այն, թե ինչպես է Եվրամիությունը ցանկանում հարաբերություններ կառուցել Հայաստանի հետ։ Հայաստանը նոր ժամանակահատված է ոտնահարել խաղաղության, ժողովրդավարական ռեժիմի կոնսոլիդացիայի եւ սա իսկապես անշուշտ լավ միջավայր է ստեղծում զարգացման մեր երկկողմանի հարաբերությունները զարգացնելու համար։ Ռազմավարական օրակարգը Եվրոպական միություն Հայաստան գործընկերության որդեգրվեց անցյալ դեկտեմբեր ամսին եւ այդ օրվանից ի վեր մենք ամրացնում ենք եւ ամրացնում էինք մեր հարաբերությունները։ Մենք նաեւ աշխատում ենք սերտորեն անվտանգային եւ պաշտպանության ոլորտներում եվրոպական խաղաղության գործիքի շրջանակներում համատեղ ջանքեր կիրառելով խառնածին հիբրիդ սպառնալիքների դեմ։ Ինչպես գիտեք, Եվրոպական միության գործընկերության առաքելությունը հաստատվեց անցյալ ապրիլ ամսվա ընթացքում եւ նպատակ է հետապնդում ամրացնել Հայաստանի ժողովրդավարական դիմակայունությունը եւ սա շոշափելի առավաճ է մեր համատեղ հանձնառությանը դեմն առնել համատեղ մարտահրավերներին։ Մեզ համար կարևոր է պաշտպանել հայ ժողովրդի ազատությունը ընտրելու իր իսկ ճակատագիրը։ Եվրամիությունը դուք կարող եք ապավինել մեզ միասին անցնելու այս ուղին եւ միասին ոտնակոխելու մեր ընդհանուր ճակատագրի ուղին։ Հայաստանը Հարավային Կովկասի հետ մեր հարաբերություններում անկյունակարային դեր ունի եւ նաեւ փոխկապակցում է Եվրոպան Հարավային Կովկասի միջոցով դեպի Կասպյան ծով եւ Կենտրոնական Ասիա։ Սա է մեր տարածաշրջանների պատմությունը եւ սա է նաեւ ապագան մեր տարածաշրջանների։ Ահա թե ինչու Եվրոպական հանձնաժողովը եւ նախագահ ֆոն դեր Լայենը վստահաբար կշեշտադրի կոնկրետ արդյունքները այս գագաթնաժողովի, որոնք հիմք ընդունելով մենք կարող ենք զարգացնել մեր ռազմավարական գործընկերությունը համատեղ ապագան խաղաղության մեջ եւ հանուն հայ ժողովրդի եւ Եվրոպայի բարեկեցության շնորհակալություն։ Շնորհակալություն նաեւ իմ կողմից, վարչապետ Փաշինյան, հյուրընկալելու տալու համար մեր երբևէ առաջին գագաթնաժողովը ձեր գեղեցիկ երկրում։ Միշտ էլ հատուկ կապ է գոյություն ունեցել Հայաստանի եւ Եվրոպայի միջև մեր կապերը առասպելների եւ հինավուրց քաղաքակրթություններից են սերում, բայց սա ոչ միայն մեր համատեղ պատմությունն ու մշակույթն է, որ մեզ միավորում է, ոչ միայն մեր հինավուրց կապերը, այլ նաեւ այն հնարավորությունները, որոնք դեռ եւս մեր առջևում են, դրանք էլ են մեզ միավորում։ Եվ իսկապես Հայաստանը եւ Եվրոպական միությունը ավելի մոտ են, քան երբևէ եղել են։ Մենք լավ առաջընթաց ենք առասարակում դեպի վիզաների զերծ ճամփորդությունների Եվրոպայի Հայաստանի միջև ներդրումային հոսքեր ապավելու համար 2.5 միլիարդ եվրո արդեն մեր ներդրումային ծրագրում նախատեսված են գլոբալ գալպասներ համանտակ։ Այս գագաթնաժողովով մենք նոր մակարդակի ենք ոտնակոխում մասնավորապես մեր համագործակցության մեջ նոր փոխկապակցության գործընկերության համատեքստում։ Հայաստանը իսկապես, ինչպես դուք ասեցիք, ամենակարճ երթուղին ապավում դեպի Կենտրոնական Ասիա եւ Կասպյան ծով Եվրոպայի հետ։ Նախկինում պատերազմի եւ աշխարհական նկատառումների բերումով այդ երթուղին փակ էր։ Այժմ դուք դա փոխում եք շնորհիվ ձեր խիզախ ընտրության հանուն խաղաղության եւ ավելի մեծ ինտեգրման եվրոպական ցանցերի մեջ։ Դրա միջոցով Հայաստանը կարող է դառնալ տարածաշրջանային կենտրոն նոր առևտրային ուղիների, մանավանդ կրիտիկական հումքի տեսակից։ Եվրոպան պատրաստ է օժանդակել եւ ֆիզիկական ենթակառուցվածքով
որտեղ այդ ապրանքները եւ հումքը պետք է տեղափոխել, մենք պատրաստ ենք տեղական էներգետիկ արտադրության եւ էներգետիկ կապերի տեսանկյունից օգնարկել սեստովի միջոցով եւ նաեւ ձեր ծաղկող եւ փթող թվանշային ասպարեզը ինտեգրելու եվրոպական թվանշային ասպարեզի մեջ հետագայում եւ զարգացման Ուկրաինայից դեպի Իրան ամբողջ տարածաշրջանը ցնցվում է պատերազմից մինչդեռ այստեղ հարավային Կովկասում այլ պատմություն է այլ իրավիճակ է նոր կոնֆլիկտների դարաշրջանում դուք դարմանում եք հին վերքերը եւ մենք ուզում ենք ձեզ օժանդակել ի ցույց դնելով այն որ խաղաղությունը հանգեցնում է բարեկեցության եւ որ փոխակապակցությունը նույն դերը կարող է կատարել այստեղ ինչ որ ձեր տարածաշրջանում ինչպես 80 տարի առաջ Պողպատի եւ Ածուխի միությունը կատարեց եվրոպական միության հիմք ծառայելով դա առևտրային կապերի հաստատման միջոցով էր որը բերեց նախկին թշնամիների բարեկամանալուն եւ խաղաղության հաստատմանը տարածաշրջանում հանգեցնելով եւ այն ժամանակ ձեզ քաջակնի այդ պատմությունը շնորհակալություն ձեր սքանչելի հյուրընկալության համար կեցե մեր գործընկերությունը Հայաստան-Եվրամիություն առաջին գագաթնաժողովի արդյունքներով փաստաթղթեր են ստորագրվել։ Արարողությանը ներկա են եղել վարչապետը, Եվրոպական խորհրդի նախագահն ու Եվրահանձնաժողովի նախագահը։ Հաջորդիվ տեղի է ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի առանձնազրույցն Անտոնիո Կոշտայի եւ Ուրսուլա ֆոն դեր Լայնի հետ։ Առանձնազրույցից հետո կայացել է ընդլայնված կազմով հանդիպումը։ Նիկոլ Փաշինյանն ասել է, որ Հայաստան-Եվրամիություն հարաբերություններում արդեն ձևավորվել է այնպիսի ծանրակշիռ օրակարգ, որն առաջիկայում անհրաժեշտ է լինելու քննարկել հենց գագաթնաժողովների մակարդակում։ Իհարկե դրանց արանքում ենթադրելով, որ անհրաժեշտ է անել բավականին մանրամասն եւ ծավալուն աշխատանք, ինչը մինչեւ հիմա արվել է։ Վարչապետը շեշտել է, որ նեղ կազմով արդեն քննարկել են հարցերի բավականին լայն շրջանակ եւ ուրախությամբ է արձանագրում, որ օրակարգի բազմաթիվ հարցերի վերաբերյալ կան ընդհանրական որոշումներ։ Եվրոպական խորհրդի նախագահն էլ շնորհակալություն է հայտնել ջերմ հյուրընկալության համար, դարձյալ իրադարձությունը պատմական համարել, նշել, որ գագաթնաժողովի անցկացումը ապացույց է այն բանի, թե ինչպես է Եվրամիությունը ցանկանում հարաբերություններ կառուցել Հայաստանի հետ։ Գագաթնաժողովի ավարտին հնչել են հայտարարություններ, եվրապաշտոնյաները դարձյալ շնորհակալություն են հայտնել ընդունելության համար, վերահաստատել գործընկերությունը նոր ավելի բարձր մակարդակի բարձրացնելու պատրաստակամությունը։ Սրանով թերևս արտահայտվում է պատմական ժամանակաշրջանի փոփոխությունը եւ այս ձևակերպումները արտահայտում են պատմական ժամանակաշրջանի փոփոխությունը, երբ մենք միևնույն տեղում գտնվելով, բնականաբար երկիրը որևէ տեղ չի շարժվել, քաղաքական գործընթացների արդյունքում պատմական աշխարհագրական վատ եւ երբեմն նույն սարսափելի դիրքից անցում ենք կատարում դեպի աշխարհագրական գերազանց դիրք։ Աշխարհագրական այն դիրքից, որը ծառայում էր կամ օգտագործվում էր մեր բոլոր խնդիրները բացատրելու համար, հիմա այդ նույն աշխարհագրական դիրքը ծառայում է եւ պիտի ակնհայտորեն ծառայի իրականացնելու համար ինքնիշխան, ազատ, բարեկեցիկ, անվտանգ երկիր ունենալու տեսլականը իրագործելու համար։ Եվ սա իրապես պատմական փոփոխություն է։ Բայց սա միակ նրբությունը չէ տեղի ունեցող պատմական փոփոխությունների, այսօր Եվրոպական միության կողմից հայտարարություն է ընդունվել, որով կոչ է արվում տնտեսվարողներին ներդրումներ անել Հայաստանի Հանրապետության տնտեսության մեջ։ Սովորաբար նախորդող ողջ շրջանում անկախությունից ի վեր Հայաստանի Հանրապետությունը համարվել է ներդրումների ռիսկային գոտի։ Հիմա Եվրոպական միությունը ամենաբարձր մակարդակով կոչ է անում եւ հրավիրում է տնտեսվարողներին, ներդրողներին ներդրումներ անել Հայաստանի Հանրապետությունում։ Սա նույնպես պատմական նշանակություն ունեցող փաստ է, որովհետև նախկինում երբեք մենք նման կոչ, նման ուղերձ չենք լսել մեր շատ միջազգային գործընկերներից։ Մենք այսօր հարցերի շատ լայն շրջանակ ենք քննարկել
եւ պիտի արձանագրեմ, որ հենց գագաթաժողովի ձևաչափում հանդիպելը եւ քննարկում ունենալը բխում է այն պարզ իրողությունից, որ Հայաստան Եվրոպական միություն օրակարգը այնքան է ընդլայնված եւ այնքան մեծ կշիռ է ստացել, որ այլևս ըստ էության անխուսափելի էր այս ձևաչափի ձևավորումը, որը պիտի ընդունենք ձևավորվել է բնական ճանապարհով, այսինքն զարգացումների արդյունքում, որտեղ իհարկե կողմերի քաղաքական կամքը եւ քաղաքական հանձնառությունը ունեցել է շատ կարևոր նշանակություն։ Էներգետիկ ոլորտում մենք շատ լուրջ համատեղ նախագծեր եւ ծրագրեր ունենք, որպեսզի մեկտեղենք Հայաստանի ռեսուրսները եւ այն տեխնոլոգիաները, որոնք հասանելի են Եվրոպական միությանը։ Առիթ ունեցել եմ ասելու, որ այստեղ էլի միջայլոց պատմական փոփոխություններ են տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության համար։ Հայաստանի Հանրապետությունը պատմականորեն համարվել է էներգետիկ ռեսուրսների տեսակետից սահմանափակ, այսինքն էներգետիկ ռեսուրսներ չունեցող երկիր եւ այդ առումով բնականաբար դասվել է էներգետիկ կախյալ երկրների շարքը, բայց նոր ժամանակներում պարզվել է, որ Հայաստանը ունի անսահմանափակ էներգետիկ ռեսուրսներ, որովհետև Հայաստանում մենք ունենք տարածաշրջաններ, ռեգիոններ, որտեղ արևային օրերի քանակը գերազանցում է 300-ը, սա նշանակում է, որ արևային էներգետիկայի զարգացման անսահման հնարավորություններ կան մեր երկրում։ Այն, ինչը մեզ պակասում է, կուտակիչ կայաններն են, եւ ես շնորհակալ եմ Եվրամիության մեր գործընկերներին, կուտակիչ կայանները Հայաստանում զարգացնելու ուղղությամբ մեզ աջակցելու պատրաստակամության համար։ Իհարկե, սրանք էներգետիկ ոլորտում արվող առաջին եւ առաջիկա քայլերն են, բայց պիտի նաեւ արձանագրեմ, որ կուտակիչ այլ տեխնոլոգիաներ կան, որոնք հենված են ջրի ցերեկային կուտակման եւ գիշերային ժամերի օգտագործման վրա։ Իհարկե, մենք Եվրամիության հետ աշխատում ենք նաեւ կանաչ ջրածնի արտադրության տեխնոլոգիաները զարգացնելու ուղղությամբ եւ այլ հնարավոր ուղղություններով, բայց ռազմավարական առումով մենք համոզված ենք, որ ճիշտ ճարտարապետության վրա հենվելու պարագայում Հայաստանը կարող է լինել ոչ միայն էներգետիկ առումով ինքնաբավ երկիր, այլև կարող է էներգետիկ արտահանման պոտենցիալը ել ավելի զարգացնել։ Մենք Եվրոպական միությանը շնորհակալ ենք այս ընթացքում մեզ ցուցաբերած աջակցության համար, ժողովրդավարական բարեփոխումների գործընթացում ունեցած առաջընթացների համար, բայց մենք արձանագրում ենք նաև, որ մի շարք ուղղություններով ներառյալ անկախ դատական համակարգ, ներառյալ կոռուպցիայի դեմ ավելի համակարգված պայքար, ներառյալ բարեվարկության համակարգերի ավելի գործուն մեխանիզմների ներդրում, այդ բոլոր ուղղություններով մենք ակնկալում ենք Եվրոպական միությունից ստանալ շարունակական աջակցություն եւ սա իհարկե շատ կարեւոր է այն առումով, որ տնտեսական մեր գործակցությունը հենված է ընդհանուր արժեքային հենքի վրա, ինչը իհարկե արտահայտված է մեր քաղաքական հայտարարություններով, բայց քաղաքական հայտարարություններից բացի մենք նաև նախորդ տարի ընդունել ենք Հայաստանի Հանրապետության Եվրոպական միությանը անդամագրվելու գործընթաց սկսելու մասին օրենքը, որը հիշեցնեմ նախաձեռնվել էր քաղաքացիական հասարակության կողմից եւ քաղաքական մեծամասնությունը մի ինչ որ պահի նաև միացավ այդ նախաձեռնությանը եւ այդ նախաձեռնությունը ստացավ օրենքի ուժ եւ կարծում եմ սա շատ լավ եւ լրացուցիչ խթան է, որպեսզի մենք նոր շունչ հաղորդենք ժողովրդավարական եւ ընդհանրապես ինստիտուցիոնալ բարեփոխումներին, որպեսզի հնարավորինս արագ հասնենք Հայաստանի Հանրապետության Եվրոպական միության ստանդարտներին համապատասխանող երկրի կարգավիճակի։ Նախկինում ասել եմ, հիմա էլ եմ ուզում ընդգծել, սա մեր միջանկյալ հիմնական նպատակն է,
որովհետև մենք հասկանում ենք, որ որևէ երկիր չի կարող Եվրամիության լիիրավ եւ լիարժեք անդամ դառնալ առանց Եվրամիության ստանդարտներին համապատասխանելու եւ հետեւաբար մեր առաջնային խնդիրն է նախ համապատասխանել Եվրոպական միության ստանդարտներին, իհարկե Եվրոպական միության մեր գործընկերների աջակցությամբ։ Երբ մենք արդեն լիարժեք համապատասխան կլինենք Եվրոպական միության ստանդարտներին, այդ պարագայում մենք ունենք երկու տարբերակ, կամ մեզ կընդունեն Եվրոպական միություն, ես սա ինչու եմ ընդգծում, որովհետև դա քաղաքական որոշման հարց է, Եվրոպական միությունը ինքը պետք է որոշումներ կայացնի, մենք դեռ չգիտենք, թե արդյոք Եվրոպական միությունը կարող է նաև որոշում կայացնել, որ չի ընդլայնվում այլևս որևէ պատճառով, բայց եթե մեզ կընդունեն Եվրոպական միության անդամ, մենք ուրախ եւ երջանիկ կլինենք դրա համար, եթե մեզ չեն ընդունի Եվրոպական միության անդամ, բոլոր դեպքերում մենք կլինենք շահած դիրքերում, որովհետև Հայաստանի Հանրապետությունը կլինի եվրոպական ստանդարտներին համապատասխանող երկիր, սրանից բխող բոլոր դրական արդյունքներով։ Հայաստանը դարձել է Եվրոպայի եւ Ասիայի միջև փոխկապակցվածության հանգույց։ Եվրոպական միությունը Հայաստանի եւ ավելի ընդգրկուն տարածաշրջանի համար խոշոր երկարաժամկետ գործընկեր է հանդիսանում։ Ավելի ուժեղ տրանսպորտային, էներգետիկ եւ տնօրինային փոխկապակցվածության միջոցով մենք կարող ենք վստահություն խրախուսել, աշխատատեղեր ստեղծել եւ հարևաններին մերձեցնել համատեղ բարեկեցության միջոցով, որը տևական խաղաղության ամենից արդյունավետ հիմքն է հանդիսանում։ Հայաստանը կարող է ապավինել Եվրոպական միությանը այս փոխակերպող ուղին միասին անցնելու համար։ Մենք հավասարապես հանձնառու ենք աջակցել Հայաստանի դիմակայությանը եւ ազգային անվտանգությանը։ Հայաստանում Եվրամիության նոր գործընկերության առաքելությունը կօգնի ամրացնել ճգնաժամերին արձագանքելու կարողությունը եւ կնպաստի երկրի երկարաժամկետ կայունությանը։ Ավարտելով գագաթնաժողովը կցանկանայի ընդգծել մեր համատեղ առաջընթացի նվաճումները։ Մեր հետապնդած ընդհանուր նպատակները՝ կայունություն, ժողովրդավարություն, խաղաղություն եւ Հայաստանի համար բարեկեցություն։ Մենք շարունակելու ենք ուղղորդել մեր ջանքերը հետայսու, վարչապետ Փաշինյան, կրկին շնորհակալություն եմ ձեզ հայտնում մեզ հյուրընկալելու համար եւ մեր քննարկումների համագործակցային ոգու համար։ Մենք ակնկալում ենք շարունակել այս կենսական աշխատանքը միասին գալիք տարիների ընթացքում։ Մենք գիտենք, թե ինչքան կարևոր է Հայաստանի համար կուր ինտեգրվել ռեգիոնալ տրանսպորտային ցանցերի մեջ եւ ահա թե ինչու մենք կսատարենք ձեր ինտեգրումը անկյունաքարային տրանսպորտային ցանցերի մեջ, ինչպես օրինակ Անդր Տրանսկասպիան տրանսպորտային միջանցքը, որը ռազմավարական կարևորություն ունի նաև Եվրոպայի համար, ինչպես նաև հաշվի առնելով աճող առևտրաշրջանառությունը մեր երկու տարածաշրջանների միջև։ Ահա թե ինչու այսօր մենք բարձր մակարդակի երկխոսություն ենք մեկնարկում տրանսպորտի շուրջ, տրանսպորտի եւ տրանսպորտային ցանցերը շարժիչ ուժն են նպաստելով մրցակցությանը։ Երկրորդ, հենասյուն, ինչպես դուք ասացիք, էներգետիկան է։ Հայաստանի արագ զարգացումը արևային էներգետիկայի նշանակալի է։ Դա հստակ նշան է ձեր նվիրմանը Հայաստանի էներգետիկ խառնուրդը դիվերսիֆիկացնելու եւ գերագույն կարևորություն ունի, եթե մենք նայենք օրինակ էներգետիկ ճգնաժամին, որին մենք բոլորս այժմ բախվում ենք, մենք սատարում ենք նախագծերը խթանելու ձեր էներգետիկ անվտանգությունը, մասնավորապես հաշվի առնելով թանկարժեք վերականգնվող ռեսուրսները, որոնք դուք նկարագրեցիք։ Սա արդեն ներառնում է 25 միլիոն եվրոյի Կովկասյան էլեկտրահաղորդակցության ցանցի եւ էներգետիկ կուտակիչների կառուցմանը, ապավելու ձեր մատակարարման անվտանգությունը։ Երրորդ, հենասյունը թվանշայինը Հայաստանը ապշեցուցիչ նոր ծագող ԱԲ եւ ինժեներական էկոհամակարգ ունի։ Սա ուժեղ կողմ է եւ մենք ուզում ենք հենվելով դրա վրա կառուցել ավելին։ Մենք միասին վերհանել ենք միլայն ընտրանի նախագծերի եւ մենք բոլորս այստեղ այս սենյակում ակնատես ենք եղել ստորագրմանը մի քանի մտադրության նամակների առաջատար ընկերությունների հետ Հայաստանյան եւ մենք խրախուսում ենք եվրոպական ընկերությունների ներդրումներ անել այստեղ, որտեղ կա կադրային պոտենցիալը եւ հնարավորությունները համատեղվելով Հայաստանը հենց այնտեղն է, որտեղ պետք է դուք բոլորս լինեք։ Երկրորդ գերակայությունը, որ այսօր քննարկում ենք, ավելի ամուր համագործակցությունն է անվտանգային ոլորտում, եվրոպական
խաղաղության գործիքի շրջանակներում մենք զոհտարում ենք Հայաստանի զինուժին, բայց Հայաստանը պետք է նաև դիմակայի հիբրիդ սպառնալիքներին, միջամտություններին, ինֆորմացիոն դաշտի մանիպուլյացիաներին եվրոպական մեր գործընկերությունը ձեզ նպաստել է դեմն առնելու այդ հիբրիդ սպառնալիքների եւ ապատեգացման մի բան բացարձակապես հստակ է։ Միակ լեգիտիմ աղբյուրը իշխանության այս երկրում հայ ժողովրդի կամքն է։ Երրորդ գերակայությունը համագործակցությունն է վիզայի քաղաքականության եւ ներքին գործերի ասպարեզում, վիզաների ազատականացումը գերակայություն է, որը խորապես կարևորում է հայ ժողովրդի կողմից եւ իրավացիորեն այդպես։ Քանի որ մենք ուզում ենք իրար մոտեցնել մեր ժողովուրդներին, հաճույքով ներկայացնում ենք առաջին առաջընթացի զեկույցը։ Շնորհավորում ենք այն խիստ դրական բնույթ ունի, լավ աշխատանքը եւ առաջընթացը արձանագրելով անցյալ նոյեմբերից ի վեր եւ մենք միանգամայն վստահ ենք, որ մենք սա կանենք։ Գեցե Եվրամիության եւ Հայաստանի բարեկամությունը X-ի միկրոբլոգում գրել է Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Այսօր կայացել է նաև Երևանյան երկխոսություն երրորդ միջազգային համաժողովը։ Արտաքին գործերի նախարարը ելույթում հիշեցրել է նախորդ համաժողովը, նշել, որ անորոշության մառախուղը մասամբ ցրվել է, բայց կան նոր փոթորիկներ։ Արարատ Միրզոյանն ասել է, որ այսօր ականատեսն ենք վտանգավոր երևույթների, նախարարը խոսել է մարտահրավերների մասին։ Վերջին տարիներին մեր երկրի առջև ծառացած մարտահրավերներն ու դժվարությունները շատ պետությունների կհասցնեին կաթվածի եւ փլուզման եզրին։ Ուստի ցանկանում եմ կիսվել որոշ եզրահանգումներով։ Երբ պետությունը հայտնվում է նման ալեկոծության մեջ, պատմությունն առաջարկում է 3 հիմնական ուղի։ Առաջինը մեկուսացումն ու օտարումն է։ Սա մի կողմ քաշվելու եւ գործողություններից խուսափելու ընտրություն է։ Հույս ունենալով, որ փոթորիկներից հեռու մնալով դրանք քեզ կշրջանցեն, իսկ հարմարավետության գոտին եւ ստատուս քվոն կպահպանվեն։ Թեև կարճաժամկետ հեռանկարում դա կարող է անվտանգ ընտրություն թվալ, պատմությունը ցույց է տալիս, որ նման մեկուսացումը չի պաշտպանում, այն պարզապես կտրում է պետություններին իրականությունից, դարձնում անպատրաստ եւ առավել խոցելի, ուժեղացնելով ճգնաժամին առերեսվելուց հարվածի ասացությունը, եւ փուչիկն ի վերջո պայթում է։ Երկրորդը փոթորկին տրվելն է։ Այս դեպքում իրականացվում են անարդյունավետ, սխալ եւ հյուծող գործողություններ, որոնք կանխատեսելի են եւ ինչն առավել վատ է, փոթորկի կանխորոշված սցենարով թելադրված, որի արդյունքում նպաստում ես փոթորիկի իր իսկ կողմից ընտրած ուղղությամբ քեզ ներքաշելուն։ Այսպիսով կորցնում ես վերահսկողությունը, այլևս չես որոշում քո իսկ ապագան, դառնալով սեփական պատմության օբյեկտը, այլ ոչ թե սուբյեկտը։ Իսկ պարզապես հոսանքին տրվելով կամ փորձելով սանձել այն, անխուսափելիորեն առերեսվում ես ուրիշների որոշումների զոհ դառնալու եւ գոյաբանական մարտահրավերների առջև կանգնելու վտանգին։ Եվ երրորդ ընտրությունը՝ անցնել փոթորիկների միջով, առաջնորդվելով պրագմատիկ մոտեցմամբ եւ ապագային միտված տեսականով, ուղիղ առերեսվել իրականությանը առանց ընդունելուց խուսափելու փոխարեն։ Գիտակցել, որ անկայուն աշխարհում գոնե որոշակի կայունություն ապահովելու միակ ճանապարհը ղեկը սեփական ձեռքը վերցնելն ու հստակ գործուն ռազմավարությամբ առաջ շարժվելն է։ Եվ այո, թեև հաջողությունն այս պարագայում ամենևին հաստատուն չէ, սակայն առաջին 2 տարբերակները հաստատաբես կործանարար են։ Տիկնայք եւ պարոնայք, մենք Հայաստանի Հանրապետությունը մեր նորագույն պատմության ընթացքում անցել ենք այս 3 ճանապարհներով, թևակողել ենք այս 3 փուլերը։ Տասնամյակներ շարունակ մենք կարծում էինք, թե մեկուսի մնալով հաջողությամբ խուսափում ենք փոթորիկներից եւ պահպանում սովորական դարձած մեր հարմարավետության գոտին։ Սակայն երբ եկավ պահը, ճգնաժամը եւ այդ երևակայական անվտանգությունը փլուզվեց, մենք հայտնվեցինք մի հորձանուտում, որտեղ չնայած մեր համառ ջանքերին,
մեզ ձգում էին դեպի անդունդ։ Եվ այդ ժամ ինչ որ մի պահի մենք որոշեցինք դուրս գալ պատմության այդ արատավոր շրջապտույտից։ Չհետևել այն ուղուն, որն ուրիշներն էին կանխորոշել մեզ համար, այլ ստանձնել պատասխանատվություն մեր սեփական ճակատագրի վերաբերյալ ինքնիշխան որոշումներ կայացնելու համար, չմնալ անցյալում, այլ նայել առաջ, կառուցելու ժամանակակից ժողովրդավար եւ զարգացած հասարակություն իրական ինքնիշխանությամբ եւ հստակ սահմանված տարածքային ամբողջականությամբ ի պետություն։ Այս իրողությունների պայմաններում իր որդեգրած խաղաղ կենսակերպով։ Եվ հենց այդ պահին է, որ ծնունդ առավ իրական Հայաստանի գաղափարը։ Այսօր կայացել է պետական այցով Հայաստան ժամանած Ֆրանսիայի նախագահի դիմավորման արարողությունը, որից հետո Նիկոլ Փաշինյանն ու Էմանուել Մակրոնը Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև ռազմավարական գործընկերության հաստատման համատեղ հռչակագիր են ստորագրել։ Արարողությանը հաջորդել է համատեղ հայտարարությունը։ Նիկոլ Փաշինյանը խոսել է ստորագրված փաստաթղթերի մասին, մասնավորապես նշել, որ հյուսիս-հարավ սուպեր նախագիծն արդեն միսուարյուն է ստանում։ Մակրոնը նույնպես թվարկել է համագործակցության ոլորտները, նաեւ անդրադարձել Հայաստան-Ադրբեջան խաղաղությանը։ Այնուհետև նրանք պատասխանել են լրագրողների հարցերին։ Ի պատասխան լրագրողի հարցի Մակրոնն ասել է, որ չպետք է թույլ տալ, որ կայսրությունները Կովկասն իրար մեջ բաժանեն։ Հայաստանի Հանրապետության եւ Ֆրանսիայի Հանրապետության միջև ռազմավարական գործընկերության հաստատման մասին համատեղ հռչակագրի ստորագրման համար պատիվ ունեմ հրավիրելու Հայաստանի Հանրապետության վարչապետ պարոն Նիկոլ Փաշինյանին եւ Ֆրանսիայի Հանրապետության նախագահ պարոն Էմանուել Մակրոնին։ Pour la signature de la déclaration conjointe sur l'établissement d'un partenariat stratégique entre la République française et la République d'Arménie, j'ai l'honneur d'inviter M. Emmanuel Macron, président de la République française, et M. Nicole Pachinian, Premier ministre de la République d'Arménie. Ես ուզում եմ հատկապես ընդգծել հյուսիս-հարավ ավտոճանապարհի Բարբուշատի թունելի կառուցման վերաբերյալ մեր ձեռք բերած պայմանավորվածությունը եւ համաձայնությունը եւ սա մի նոր փուլ է ոչ միայն հյուսիս-հարավ ճանապարհի կառուցման համար, այլև Հայաստանում ճանապարհաշինության ոլորտում նոր որակի ստանդարտ սահմանելու ճանապարհին Երբ նախագահ Մակրոնի հետ առաջին անգամ այս թեման քննարկել ենք, ես նաև մեր մոտիվացիայի մասին եմ խոսել նախագահ Մակրոնի հետ, տեսեք մենք անդադ խոսում ենք տարբեր ոլորտներում եվրոպական ստանդարտներ որդեգրելու անհրաժեշտության մասին եւ նաև մենք դե յուրե փաստաթղթերով իհարկե մեծ բարդություն չկա այդ ստանդարտները ամրագրել,
բայց նաև մեզ պետք են այդ ստանդարտները իրականացնելու համար անհրաժեշտ կարողություններ, հմտություններ, գիտելիքներ ունեցող ընկերություններ, եւ ահա տվյալ դեպքում ֆրանսիական շինարարական կազմակերպությունների ներգրավումը հյուսիս-հարավ ճանապարհում, որը համոզված ենք իր հերթին ներգրավելու է տեղացի կապալառուների նոր ստանդարտները ոչ միայն որդեգրելու, այլև Հայաստանի տնտեսական կյանքում ընդլայնելու եւ տարածելու լրջագույն հնարավորություն է ստեղծելու։ Եվ սա մի օրինակ է, որը ի ցույց է դնում, թե Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը ինչպիսի անձնական ներդրում ունի Հայաստան-Ֆրանսիա հարաբերությունների զարգացման գործում։ Ես ուզում եմ այս մի օրինակով ներկայացնել, որովհետև առաջին քայլը, որ տեղի է ունեցել այս փաստաթղթի ստորագրման ճանապարհին, իմ խնդրանքն է եղել նախագահ Մակրոնին, որ մենք այսպիսի նախագիծ եւ այսպիսի խնդիր ունենք, եւ նախագահ Մակրոնի աջակցությամբ այս ամենը իրականություն է դարձել եւ ընդհանրապես շատ հետաքրքիր է տեսնել եւ վերհիշել այն ճանապարհը, թե ինչպես են առաջ քաշվող գաղափարները վերածվում կոնկրետ արդյունքի։ Սա մեր երկրում իրականացվող սուպեր նախագծերից մեկն է հյուսիս-հարավ ավտոճանապարհի կառուցումը եւ այս համաձայնագրի ստորագրմամբ, որը իմիջայլոց փաստաթղթի ստորագրմամբ ամենաբարդ հատվածներից մեկի մասին ենք մենք խոսում հյուսիս-հարավ ավտոճանապարհի, որի իրականացման համար անհրաժեշտ են առանձնահատուկ հմտություններ, առանձնահատուկ կարողություններ եւ ինչպես բազմաթիվ նման դեպքերում Ֆրանսիան եւ նախագահ Մակրոնը կանգնեցին Հայաստանի կողքին եւ մենք այսօր կարող ենք ասել, որ հյուսիս-հարավ այդ հսկայական նախագիծը, սուպեր նախագիծը արդեն իսկ միսուարյուն է ստանում եւ մենք արդեն պատկերացնում ենք, թե ինչ քայլերով ենք այդ ճանապարհը ամբողջությամբ շահագործման հանձնելու։ Մենք նաև պաշտպանության ոլորտում ենք գործընկերություն հաստատել։ Ռազմավարական գործընկերությունը, որ մենք այսօր ստորագրեցինք, ավելի ամրապնդում է այս համագործակցությունը։ Վերջին տարիներին մենք ցանկացել ենք ավելի արդիականացնել Հայաստանի զինված ուժերը, ինքնիշխանությունը ամրապնդել եւ կարելի ասել, սա մեր երկկողմ հարաբերությունների կարևոր հենասյունն է։ ԲՏԱ նախարարությունը հենց նոր ստորագրեց նաև պաշտպանական նորարարության հարցերով գործակալության հետ համաձայնագիր, որը թույլ կտա նոր ուղղություններ բացել այս ոլորտում։ Մեր գործընկերությունը հիմնված է նաև կրթության, գիտության, մշակույթի, ժառանգության ոլորտներում, երիտասարդության նաև ոլորտներում ձևավորված բազմաբնույթ կապերի վրա։ Մասնավորապես մշակութային ժառանգության ոլորտում ուրախ եմ արձանագրել այսօր ստորագրված երկու համաձայնագրերը, որոնք կապում են Ֆրանսիայի ազգային գրադարանը, Երևանի արվեստի եւ գրականության թանգարանի, ինչպես նաեւ Մարտենադարանի հետ, ուր այցելել եմ այսօր առավոտյան։ Այս ամենից անդին մեր ռազմավարական գործընկերությունը նաեւ միտված է ձեզ աջակցել այն կայուն խաղաղության ողջում, որի համար դուք խիզախ որոշում եք կայացրել։ Մենք ցանկանում ենք եւ հաստատակամ ենք ձեզ ուղեկցել։ Ես ցանկանում եմ ողջունել նաև Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ապրանքաշրջանառության ոլորտում ուրեմն որոշ առաջընթացները եւ այս ամենը գալիս է ավելի զարգացնելու այն օրագարկը, որի շուրջ մենք քիչ առաջ խոսեցինք։ Ես վստահ եմ, որ մենք չպետք է սպասենք դրան, այսինքն հենց այս պահից հաշվի առնելով աշխարհում իրավիճակը գործել եւ հենց այդպես էլ մենք արեցինք վերջին տարիներին։ Մենք կառուցեցինք մեծ Եվրոպան իրական առումով եւ Հայաստանը հենց այդ ճանապարհն է անցել։ Ինչ է Եվրոպան, որը ընդունի, որ ասենք կայսրությունները իրար մեջ բաժանեն հարավային Կովկասը։ Սա չէ Եվրոպան։ Եվ նույն ձևով ո՞րն է Հայաստանի ապագան, եթե ոչ եվրոպական ապագա, սա միակն է, որ կարող է երաշխավորել խաղաղություն եւ հավասարակշռություն։ Եվրոպան դա ընդհանուր ծրագիր է,
երեք մենք 47 հոգի ենք սեղանի շուրջ, ամեն մեկը ուներ նույն ժամանակը խոսքի համար, արտահայտվելու համար եւ սա այդ եվրոպական դնթն է, որը հարգում է մյուսներին, չի փորձում մյուսներին հնազանդեցնել, լինել դոմինանտ, դա վասալի տրամաբանություն չէ, որը այդպիսին էր անցյալում։ Այսինքն Եվրոպան դա այն ծրագիրը չէ, որ մյուսներին կանչում է պարտադրելով, թե ինչ պետք է անել։ Եվ այս առումով ես կարծում եմ, որ այո, շատ նպաստելի է Հայաստանի համար, հաշվի առնելով ժողովրդավարության եւ խաղաղության ընտրությունը, ինչը նա ընտրել է այս որոշումը։ Առավոտյան Մակրոնը Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանի հետ Ծիծեռնակաբերդի հուշահամալիրում հարգանքի տուրք է մատուցել Հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Էմանուել Մակրոնը ծաղկեպսակ է դրել Հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթողին եւ պատվիրակությունների մյուս անդամների հետ ծաղիկներ խոնարհել անմար կրակի մոտ։ Մակրոնը նաեւ գրառում է կատարել Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի հյուրերի հուշամատյանում։ Վերադարձ հիշողության եւ պարտականության այս վայր անջնջելիին հանդիպման, որպեսզի յուրաքանչյուր անուն արձագանք գտնի եւ մոռացության չմատնվի, Facebook-ի էջում գրել է Ֆրանսիայի նախագահ Մակրոնը։ Ֆրանսիան հավերժ կանգնած է հայ ժողովրդի կողքին լի հարգանքով առապրած ցեղասպանության հիշատակը եւ խլված բազմաթիվ կյանքերը, նշված է գրառման մեջ։ Մակրոնը եղել է նաեւ Մատենադարանում։ Ինչպես օրակարգով նախատեսված էր, Ֆրանսիայի նախագահը Գյումրիում է։ Էմանուել Մակրոնը հարգանքի տուրք է մատուցել 1988-ի երկրաշարժի զոհերի հիշատակին։
Նախորդային նախագահ Վահագն Խաչատուրյանի եւ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի անունից ի պատիվ Ֆրանսիայի Հանրապետության նախագահ Մակրոնի նախագահական նստավայրում տրվել է պետական ընթրիք։ Նախ տեղի է ունեցել պետական պարգևների շնորհման արարողություն։ Նախագահի հրամանագրով Հայաստանի եւ Ֆրանսիայի ավանդական բարեկամական հարաբերությունների ամրապնդման եւ զարգացման համագործակցության ընդլայնման եւ խորացման գործում ներդրած անձնական նշանակալի ավանդի համար Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը պարգևատրվել է Փառքի շքանշանով։ Մակրոնի որոշմամբ էլ Վահագն Խաչատուրյանն ու Նիկոլ Փաշինյանը պարգևատրվել են Պատվո լեգիոնի մեծ խաչ շքանշանով։ Այս պարգևը 1802 թվականի Նապոլեոն Բոնապարտի կողմից սահմանված Պատվո լեգիոնի բարձրագույն շքանշանն է։ Արարողակարգի համաձայն երկու երկրների ղեկավարները հանդես են եկել փոխադարձ բաժակաճառերով, անդրադարձել հայ-ֆրանսիական հարաբերություններին ու դրանց զարգացման հեռանկարներին։ Ֆրանսիայի Հանրապետության նախագահ պարոն Էմանուել Մակրոնը պարգևատրվում է Փառքի շքանշանով։ Տիկնայք եւ պարոնայք, Ֆրանսիայի Հանրապետության նախագահ պարոն Էմանուել Մակրոնը որոշել է Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանին եւ Հայաստանի Հանրապետության վարչապետ պարոն Նիկոլ Փաշինյանին պարգևատրել Պատվո լեգիոնի մեծ խաչ շքանշանով։ Այս պարգևը 1802 թվականին Նապոլեոն Բոնապարտի կողմից սահմանված Պատվո լեգիոնի բարձրագույն շքանշանն է։ Համաժողովի շրջանակում ստորագրվել են մի շարք փաստաթղթեր, այդ թվում Հայաստանն ու Թուրքիան ստորագրել են սահմանին տեղակայված պատմական Անիի Մետաքսի ճանապարհի կամրջի համատեղ վերականգնման աշխատանքների իրականացման արձանագրությունը, ինչի մասին է վերլուծությունը, բաց չթողնեք։ Շարունակենք, Պաշտպանության նախարարը պաշտոնական այցով Լեհաստանում է։ Սուրեն Պապիկյանն այցելել է Վարշավայի պատերազմի հետազոտությունների համալսարան, հանդիպել հաստատության ղեկավար կազմի հետ։ Նախարարին ներկայացվել են կրթական հաստատության կառուցվածքը, կրթության կազմակերպման գործընթացը, ուսումնական ծրագրերը։ Սուրեն Պապիկյանը հանդիպել է նաև համալսարանում ուսումնառություն անցնող Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զինծառայողների հետ։ Խորհրդարանը քննարկել է Կենտրոնական բանկի նախագահի ընտրության հարցը։ Հաշվիչ հանձնաժողովի նախագահ Նարեկ Բաբայանը ազգային ժողովի նիստում ներկայացրել է Կենտրոնական բանկի նախագահի փակ գաղտնի քվեարկության արդյունքը։ Հիշեցնեմ, ազգային ժողովի ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովը պաշտոնի համար առաջադրել էր քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից առաջադրված Մարտին Գալստյանի թեկնածությունը։ 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել է 69։ Քվեատուփում եղել է 69 թերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ՝ կողմ 69 դեմ 0։ Այսպիսով Մարտին Գալստյանն ընտրվել է Կենտրոնական բանկի նախագահի պաշտոնում։ Այսօր քննարկվել է նաև պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահի պաշտոնում Մարուսյակ Ջուլհակյանի թեկնածությունը։ Աջափնյակի մետրոն պետք է կառուցվի եւ անպայման կառուցվելու է, գործակարգավարական նիստում քաղաքապետն է հայտարարել։ Տիգրան Ավինյանը շեշտել է, որ վարչապետն անձամբ իրեն ասել է, որ ծրագիրն առաջնահերթ է։ Վարչապետը անձամբ ասել է, որ այս ծրագիրը գերակայությունը, առաջնահերթությունը եւ հետեւապես վարչապետի աշխատակազմի մեր բոլոր գործընկերների հետ կոմունիկացիայում մենք շատ հստակ պետք է ընդգծենք եւ խնդրենք իրենց, որպեսզի այդ առաջնահերթությունը նաեւ ամբողջ համակարգում լինի, որովհետեւ վարչապետը անձամբ ինձ մի քանի անգամ
վստահեցրել է, որ իր համար սա առաջնահերթություն է եւ նաեւ առաջնահերթություն է վստահաբար վարչապետի ամբողջ աշխատակազմի համար, հետեւապես մեր գործընկերներին խնդրենք որևէ process նույնիսկ ներդրումային կոմիտեի հետ չկապել, որովհետեւ ներդրումային կոմիտեի թեմայով խոսել ենք վարչապետի հետ ֆիզիկապես այս նախընտրական շրջանում կարող է չհասցնենք կազմակերպել, բայց այնուամենայնիվ կառավարության որոշումները չպետք է կանգնեն եւ դրանք բոլորը պետք է ընդունվեն անկախ ներդրումային կոմիտեն եղավ թե չեղավ, որովհետեւ ներդրումային կոմիտեի քննարկման արդյունքներում մենք ուղղակի դետալներ ենք քննարկելու։ Քաղաքական որոշումը վաղուց կայացված է։ Աջափնյակի մետրոն պետք է կառուցվի եւ անպայմանորեն կառուցվելու է եւ հետեւապես խնդրում եմ այս կոմունիկացիայում մեր գործընկերներին այս հստակ մեսիջը տալ։ Քաղաքապետը նաև խոսել է հանրային տրանսպորտի մասին, նշել, որ քաղաքապետարանն ամենամեծ սուբսիդիան իրականացնում է հենց այդ ոլորտում։ Շնորհակալություն է հայտնել վարորդներին, նաև վերահսկողական գործառույթի համար, նաև քաղաքացիներին, որոնք աջակցում են վարորդներին։ Դա խոսում է հասարակական գիտակցության մասին։ Տիգրան Ավինյանը նշել է, որ հավելյալ հավաքագրման արդյունքում 13-ից 14 նոր ավտոբուսի գումար կա։ Սիրելի երևանցիներ, իրականում այս գործընթացը, որքան էլ որ խնդիրներ առաջացնում էր, ես նկատի ունեմ խստացումները հավաքագրման հետ կապված, կարևորագույն գործընթաց է Երևան քաղաքում արժանապատիվ տրանսպորտ ունենալու տեսանկյունից եւ հանրային տրանսպորտի համար մենք իհարկե ֆինանսական միջոցներ չենք խնայում, բայց եւ պետք է հասկանանք, որ հանրային տրանսպորտը ամենածախսատար ոլորտն է քաղաքի համար, ամենամեծ ներդրումները, ամենամեծ սուբսիդիան Երևանի քաղաքապետարանը իրականացնում է հենց հանրային տրանսպորտի ոլորտում եւ նաեւ շատ կարեւոր է, որ մենք վճարումները իրականացնենք պատշաճ կերպով։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնել առաջին հերթին մեր բոլոր վարորդներին եւ ավտոբուսի եւ տրոլեյբուսի վարորդներին, ովքեր որ իրենց բավականին ծանր գրաֆիկով աշխատանքով նաեւ համադրում են նրա հետ, որ որոշակի վերահսկողական ֆունկցիա են իրականացնում, որը իրենք պարտավոր են իրականացնել իհարկե պայմանագրային առումով, բայց այնուամենայնիվ սա նաեւ գնահատանքի արժանի է եւ ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել բոլոր այն քաղաքացիներին, ովքեր որ աջակցում են վարորդներին այս գործընթացում, որովհետեւ դա նույնպես շատ կարեւոր է։ Դա խոսում է այն մասին, որ մեզ մոտ կա հասարակական գիտակցություն, մենք հասկանում ենք, որ այդ տրանսպորտը մեր բոլորինն է եւ մենք հասկանում ենք, որ այդ գումարները ուղղվում են այդ տրանսպորտի վերանորոգմանը, նոր ավտոբուսների գնմանը եւ տարեց տարի մեր հանրային տրանսպորտը ավելի լավը դարձնելուն եւ ուզում եմ ձեզ նույնպես սիրելի երևանցիներ շնորհակալություն հայտնել։ Վեդիում անչափահաս քույրերի հետ կապված եւ համացանցում լայն տարածում ստացած տեղեկության վերաբերյալ քննչական կոմիտեն ներկայացրել է քրեական վարույթների նախաքննության ընթացքում պարզված որոշակի հանգամանքներ։ Անչափահասների հայրը ոստիկանություն հաղորդում է ներկայացրել այն մասին, որ ՎԵ-ն օգտվելով իր դստեր անօգնական վիճակից կատարել է անառակաբար արարք։ Նախաձեռնված քրեական վարույթի նախաքննության ընթացքում անչափահաս տուժողը ցուցմունք է տվել, որ ՎԵ-ն իրենց տան բարերարն է եւ նրա հետ հարաբերություն չի ունեցել եւ հրաժարվել է լրացուցիչ դատաբժշկական փորձաքննության ենթարկվելուց։ Այնուհետև տուժողի քույրը, որը նույնպես անչափահաս է, հաղորդում է ներկայացրել այն մասին, որ ապրիլի ընթացքում իրեն է մոտեցել անծանոթ տղամարդ Արթուր անունով, համոզել նստեցրել մեքենան դպրոց տանելու նպատակով, սակայն տանել է քաղաքի եկեղեցու ճանապարհին արկա շինության մոտ ու սեռական հարաբերություն ունեցել իր հետ։ Նախաձեռնված քրեական վարույթի նախաքննության ընթացքում տեղեկության համաձայն անչափահաս տուժողն ունի մտավոր խնդիրներով պայմանավորված կրթության առանձնահատուկ պայմանների եւ մանկավարժահ հոգեբանական ծառայությունների կարիք։ Տուժողը տվել է հակասական ցուցմունքներ, նրա վերաբերյալ դատահոգեբուժահ հոգեբանական համալիր փորձաքննություն է նշանակվել։ Հաշվի առնելով անչափահաս տուժողների լավագույն շահը, քննչական կոմիտեն հորդորում է զերծ մնալ անչափահասների վերաբերյալ չճշտված, ինչպես նաեւ նրանց նույնականացնող տեղեկություններ համացանցում տարածելուց։ Այժմ առաջարկում եմ ծանոթանալ աշխարհում կատարվող իրադարձություններին։ Պակիստանը դատապարտում է Արաբական Միացյալ Էմիրությունների տարածքին հարվածները։ Ըստ Պակիստանի վարչապետ Շահբազ Շարիֆի անհրաժեշտ է ապահովել ԱՄՆ-ի եւ Իրանի միջև հրադադարի ռեժիմի պահպանումը եւ երկխոսության համար հնարավորություն ստեղծել։
Այս մասին նա գրել է X-ի իր էջում։ Պակիստանը վճռականորեն դատապարտում է անցյալ գիշեր հրթիռներով եւ անօդաչու թռչող սարքերով հարձակումները Արաբական Միացյալ Էմիրություններում քաղաքացիական ենթակառուցվածքների վրա։ Չափազանց կարևոր է, որ հրադադարի ռեժիմը պահպանվի, գրել է նա աջակցություն հայտնելով էմիրատցիներին եւ Արաբական Միացյալ Էմիրության կառավարությանը այս դժվարին պահին։ Մայիսի 4-ին Արաբական Միացյալ Էմիրությունը ենթարկվել է հրթիռակոծումների եւ անօդաչու թռչող սարքերի հարձակումների։ Դրա հետևանքով Ֆուջեյրայի էմիրության նավթավերամշակման համալիրի տարածքում խոշոր հրդեհ է բռնկվել։ Արաբական Միացյալ Էմիրությունները հարվածների համար մեղադրել է Իրանին եւ խոստացել է պատասխան տալ գրոհին։ Եվրոպական խորհրդի նախագահ Անտոնիո Կոշտան համերաշխություն է հայտնել Արաբական Միացյալ Էմիրությունների նախագահ Մուհամմադ բին Զայեդ Ալ Նահյանին եւ Արաբական Միացյալ Էմիրությունների ժողովրդին Իրանի կողմից քաղաքացիական ենթակառուցվածքների վրա հրթիռներով եւ անօդաչու թռչող սարքերով գրոհների առնչությամբ։ Այս մասին նա գրել է X-ի իր էջում։ Ինքնիշխանության եւ միջազգային իրավունքի այս խախտումները անընդունելի են եւ պետք է դադարեցվեն։ Իրանը պետք է ներգրավվի բանակցությունների մեջ Մերձավոր Արևելքում հրադադարի ռեժիմի պահպանումն ապահովելու համար, նշել է Կոշտան։ Եվրոպական խորհրդի ղեկավարը վստահեցրել է, որ Եվրամիությունը կշարունակի իր գործընկերների հետ աշխատել լարվածության թուլացման, Հորմուզի նեղուցում նավագնացության վերականգնման եւ տարածաշրջանային անվտանգության համար երկարաժամկետ դիվանագիտական լուծում գտնելու ուղղությամբ։ Իրանը կջնջվի երկրի երեսից, եթե հարձակվի Հորմուզի նեղուցով նավերին ուղեկցող ամերիկյան նավերի վրա, հայտարարել է Դոնալդ Թրամփը։ Նրա խոսքով իրանական կողմը դարձել է շատ ավելի համագործակցող, քան նախկինում։ ԱՄՆ նախագահը սպառնացել է, կամ իրանցիները բարեխիղճ գործարք կկնքեն, կամ ի վերջո ռազմական գործողությունները կարող են վերսկսվել։ Ավելի վաղ Իրանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչը հայտնել է, որ ամերիկյան կողմը շարունակում է անհիմն պահանջներ ներկայացնել։ Էսմայիլ Բաղային տեղեկացրել է, որ Պակիստանի միջնորդությամբ ստացված ամերիկյան կողմի պատասխանի ուսումնասիրությունը բարդ կլինի Վաշինգտոնի դիրքորոշման պատճառով։ Նավթի եւ գազի ներմուծման Եվրամիության ծախսերն ավելի քան 30 միլիարդ եվրոյով աճել են Մերձավոր Արևելքի հակամարտության պատճառով։ Այս մասին հայտնել է Եվրամիության էներգետիկայի հարցերով հանձնակատար Դան Յորգենսենը Բրյուսելում կայացած մամուլի ասուլիսում։ Հանածո էներգապաշարների գնումների Եվրամիության ծախսերը հակամարտության սկզբից ի վեր աճել են ավելի քան 30 միլիարդ եվրոյով, ասել է Դան Յորգենսենը։ Հանձնակատարը ընդգծել է Եվրահանձնաժողովի այն պնդումը, որ պետք է արագացվի Եվրամիության էներգետիկայի անցումը այլընտրանքային աղբյուրների։ Թուրքիայի նախագահը քննադատության է ենթարկել Եվրամիության նախաձեռնությունները, դրանք կոչելով հակաթուրքական։ Նա Բրյուսելին կոչ է արել վերանայել իր սխալ դիրքորոշումը եւ հրաժարվել երկկողմ հարաբերություններին վնաս հասցնող քայլերից։ Թուրքիայի նախագահի խոսքով Եվրամիությունն առանց Թուրքիայի անդամակցության չի կարող դառնալ գլոբալ խաղացող կամ գրավչության կենտրոն։ Ըստ նրա, Եվրամիությունը պետք է լիովին գնահատի Թուրքիայի կառուցողական դիրքորոշումը եւ չչարաշահի այն, ինչպես նաեւ պետք է զերծ մնա այնպիսի գործողություններից եւ հռետորաբանությունից, որոնք կվտանգեն երկկողմ հարաբերությունները։ Օրեր առաջ Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը հայտնել էր, որ Եվրոպան չի կարելի թողնել Ռուսաստանի, Թուրքիայի կամ Չինաստանի ազդեցության ներքո։ Իտալիայի վարչապետ Ջորջիա Մելոնին պաշտոնական այցով ժամանել է Բաքու, հանդիպել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ, քննարկել երկկողմ գործակցության առանցքային ուղղությունները։ Իտալիան Ադրբեջանի կարևորագույն առևտրային գործընկերն է, հատկապես նավթագազային ոլորտում, հայտարարել է Իլհամ Ալիևը հանդիպմանը հաջորդած համատեղ մամուլի ասուլիսում։ Նրա խոսքով իտալական շուկան Ադրբեջանի համար առաջնային նշանակություն ունի։ Նա նաև նշել է, որ Ադրբեջանում ներկայումս գործում է շուրջ 130 իտալական ընկերություն։ Մելոնին էլ վստահություն է հայտնել, որ Իտալիայի եւ Ադրբեջանի միջև բարեկամական կապերը կշարունակեն զարգանալ։ Նրա խոսքով բանակցությունների ընթացքում հաստատվել է համագործակցության հետագա ընդլայնման հանձնառությունը։ Իսրայելի եւ Լիբանանյան Հեզբոլահի միջև փոխադարձ հարվածները շարունակվում են։ Իսրայելի պաշտպանության բանակն առավոտյան հարավային Լիբանանի երկու քաղաքի բնակիչներին տարհանման կոչ է արել, նշելով, որ Հեզբոլահի կողմից հրադադարի համաձայնագրի խախտման պատճառով բանակը ստիպված է գործել դրա դեմ ուժային միջոցներով։
Մինչև այդ Իսրայելը Հեզբոլահին մեղադրել էր հարավային Լիբանանում իր ուժերի վրա 2 ականանետային հարձակում իրականացնելու համար։ Իր հերթին Լիբանանի առողջապահության նախարարությունը հայտնել է, որ մայիսի 4-ին Իսրայելի հարձակումների հետևանքով երկրում զոհվել է 17 մարդ։ Գերատեսչության տվյալներով ապրիլի 30-ից ի վեր իսրայելական հարվածներից զոհվածների թիվը հասել է 110-ի։ Իսրայելը հայտարարում է, որ նույն ժամանակահատվածում իր 17 զինվոր է սպանվել եւ մեղադրում է Հեզբոլահին հարյուրավոր հրթիռներ եւ անօդաչու թռչող սարքեր արձակելու համար։ Արմինե Գևորգյան, Update լրատվական։ Եվ վաղը նույնպես տեղումներ են սպասվում, հատկապես կեսօրից հետո ժամանակ առ ժամանակ կլինի անձրև եւ ամպրոպ, օդի ջերմաստիճանը կնվազի 3-ից 6 նիշ։ Այսքանը դուք դիտում եք Update լրատվականը, հիշեցնեմ վայրկյաններ անց վերլուծությունն է, բաց չթողնեք, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, հաջողություն։